Քնչական կոմիտեի ղեկավարը զղջում է օրեր առաջ խորհրդարանում իր մասնակցությամբ տեղի ունեցած սկանդալային միջադեպի համար։ Պատրաստ եմ ներողություն խնդրել հանրությունից, եթե հանրությունը իմ որևէ ցանկացած գործողությունում խնդիր է տեսնում։ Դա իմ համար բավականին հաճելի իրավիճակ է։ Ամեն ինչ սկսվել էր նրանից, երբ խորհրդարանում իր ելույթի ժամանակ դահլիճից մեկն ինչ-որ ռեպլիկ էր թողել Քյարամյանի հասցեին։ Մամուլն այդ օրերին գրել էր, որ իշխանական պատգամավոր Արփի Դավոյանի օգնականն է վիրավորական արտահայտություն հնչեցրել քնչական կոմիտեի ղեկավարի հասցեին։ Ման ասացիք դուք։ Այդ սև շորերով պատգամավորը։ Ձեր մասին է խոսքը, կողքերը մի նայեք։ Չէ, չէ։ Այո, բան ասացիք։ Սա դեռ սկիզբն էր միայն։ Ավելի ուշ ամբիոնին մոտեցավ իշխանական խմբակցության անդամ Հովիկ Աղազարյանն ու սկսեց անարգանքիսյունին գամել քնչական կոմիտեի նախագահին։ Դուք շատ կոպիտ ձևով արձագանքում եք։ Դուք դրա իրավունքը չունեք։ Դուք դրա իրավունքը չունեք։ Հետո կոռուպցիոն սկանդալի կենտրոնում հայտնված իշխանական պատգամավորը սկսեց դժգոհել քննիչների աշխատանքից ու մեղադրել ապօրինի ճնշումներ գործադրելու մեջ։ Բանն այն է, որ Աղազարյանի որդին ավտոմեքենա ներկրող ու արտահանողներին առաջարկել է միջնորդել ավելացված արժեքի հարկի վերադարձ կազմակերպելու հարցում, պայմանով, որ 50-50 սկզբունքով պետք է կիսվեն իր հետ շահույթով։ Քնչական կոմիտեն էլ չարաշահումների դեպքերի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնել։ Ավելի ուշ տեղեկությունների հայտ եկան, որ քնչական կոմիտեն արգելում է Աղազարյանի որդուն պատկանող ընկերությանը մեքենաներ արտահանել։ Կարանքը մի օգտագործեք որպես ճշմարիտ միջոց, որ ասենք սպարտիվկայով եւ մատանին ավտոյի բանալին մատի վրա ֆռռացնելով չի կարելի քնչական գործողություն իրականացնել։ Հո, կներեք, հավայի չեք ասում։ Էդի ճշմարիտ ազդեցության ձևը։ Քյարամյանը չկարողացավ իրեն զսպել ու հունից դուրս գալով իշխանական պատգամավորի դիտողություններից սկսեց մանրամասներ պատմել Աղազարյանի որդու արկածներից։ Ուզում եմ նաև մեկնաբանեք, թե ինչով է պայմանավորված։ Շատ լավ, շնորհակալություն, բարոյ։ Որ առնվազն երկու անգամ ինձ դիմել են ձեր տղայի հետ կապված քրեական գործով մեքենաները, հենց նույն այդպիսի վարույթներով հետ վերադարձնելու վերաբերյալ։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Որ տղայի մասին է խոսքը։ Պարոն Հովիկ Աղազարյանի տղայի։ Հա, լավ, հասկացա։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Շատ լավ, շատ լավ։ Բայց եթե մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարից, հովանավորչությունից, խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանդրյան, ուր եք գնում։ Պարոն Քոչարյան, մի րոպե։ Իմ մասին խոսակցությունը պետք է արձագանքեմ։ Արձագանքեք, խնդրեմ։ Պարոն Քերամյան, տեսեք, ես այդ մասին չասեցի, որ դուք ինչու՞ չեք իմ տղայի հետ կապված քրեական գործը հասցնում մինչև վերջ։ Միգուցե պահում եք, որ հետո նվիրեք պարոն Լևոն Քոչարյանին։ Մի րոպե։ Ինչի՞ չեք տանում մինչև վերջ։ Ես իմ տղային հրահանգել եմ, որ ինքը ոչ մի կոմպրոմիսի չգնա և թող գործը գնա դատարան։ Հետևաբար, պարոն Քյարամյան, դուք լրիվ ապացուցում եք, որ ի՞նչ, պարոն Քոչարյան, մի րոպե։ Հետևաբար դուք լրիվ ապացուցում եք այն իմունակստությունը, որ դուք ասեք որպես ճշմարիտ միջոց եք օգտագործում։ Ինչ հաշտակում չկա մեկը, որ ինձ դիտողություն անի։ Ձեր թաղը չիստ է։ Ազգային ժողովը։ Լավ, հիմա մենք ոնց էս այսքան պետք է ռեպլիկ։ Տիկին Բադալյան, ինչ ենք ասում, ասեք մի րոպե։ Ու արդեն բանը հասավ դիվան բաշուն։ Անգամ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն ու պատգամավորները ստիպված եղան մեջտեղ ընկնել, որ Քարամյանն ու Աղազարյանը չդիմեն բռունցքների։ Եթե քրեական վարույթը հարուցելու հիմքեր եղել են, ապա որևէ կերպ չեմ կարող գնահատական տալ գործընկեր նախաքննական մարմնի կողմից հարուցված քրեական վարույթը։ Ովքեր են այդ անձինք, ովքեր ձեզ զանգահարել են, այն երկու անձինք ովքեր են։ Ինձ հարցաքննության չեն կանչել, ես ինչպես նշեցի, արդեն գոյություն ունի նախաձեռնված քրեական վարույթ գործընկեր նախաքննական մարմնում և այս առումով որևէ այլ մեկնաբանություն տալու ոչ իրավական հիմք ունեն, ոչ ովքեր են այն երկու կորեկտ է։ Ինչ ասում եմ, պարոն Աղազարյանի անունից են դիմել, դա տարբեր բաներ են։ Դա նշանակում է, ես միջամտել եմ, ասենք, գործընթացներ իրավական, որը անթույլատրելի է։ Հետևաբար ես հարցն հայտարարել եմ մի երկու անգամ, հայտարարել եմ, հիմա էլ հայտարարում, անկախ թե ինչ որոշի վարչապետը, անկախ թե ինչ որոշի վարչությունը, իմ հետ կապված, անկախ ինչ որոշեն իմ գործընկերները, եթե դա հիմնավոր ապացույցի, ապացույցի, ասենք, հասկանենք ինչ նշանակում ապացույցը, ապա ես մանդատից գնահատվում եմ։
Քյարամյանը անուններ տալ չի ուզում, բայց պնդում է, ինչ ասել է խորհրդարանի ամբիոնից, հատ-հատ կարող է ապացուցել։ Հարց է ցակում, այդ դեպքում ինչու անցագործության մասին հաղորդում չէր ներկայացնում։ Եթե Աղազարյանի որդու ընկերները, ինչպես ինքն է ասում, փորձել են միջամտել քրեական գործի ընթացքին, որևէ կաշկանդվածություն այդ հարցում վստահեցնում է Քյարամյանը չունի։ Ոչ բոլոր միջամտություններն են, որոնք հանցավոր կարող են համարվել։ Ես դա չեմ համարել հանցագործություն, դրա համար ինչ բարձրացանից, որովհետև ոչ միայն հանցագործություններն են բացահայտվում, այլ նաև երևույթները։ Աղմկահարույց միջադեպից հետո մամուլում լուրեր շրջանառվեցին, որ Քյարամյանին չեն ներիր հախորն պահվածքի համար ու պաշտոնանք կանեն։ Այդ հարցում առաջամարտիկներից մեկը հենց Հովիկ Աղազարյանն էր, որ պնդում էր, թե նա չպետք է կատարվածից հետո շարունակի պաշտոնավարումը։ Անցավ մի քանի օր ու Աղազարյանը ժողովրդական լեզվով ասած փափկեց։ Հիմա արդեն Քյարամյանին պաշտոնանք կանելու անհրաժեշտություն չի տեսնում։ Ափսոսանքը հայտնում, շատ ափսոսի, որ այդպեսի դահամարտավարի դահամարտում վայել քայլ է կատարում։ Բայց դեր որոշ գրաշնող դեկա որոշում գրաշնի։ Ես ինքս որևէ նպատակ չունեմ։ Միջադեպից մոտ երկու շաբաթ է անցել, բայց դեռ օթում կախված է մնում գլխավոր հարցը։ Ի վերջո հետևանքներ լինելու են Քյարամյանի համար, թե ոչ։ Իշխող խմբակցության ղեկավարը զերծ է մնում մեկնաբանություն տալուց։ Հաշվի առնելով, որ պարոն Քյարամյանը քնչական կոմիտեի նախագահն է, իսկ ես կառավարող խմբակցության ղեկավարն եմ, ճիշտ չի լինի, որպեսզի ես այդ մասով իմ մեկնաբանություն։ Ափսոսանքներով սակայն հետ ողորմյա չեսանի եղածը։ Չնայած դիմակիցների լրությանն ու զգուշավոր հայտարարություններին, սկանդալային միջադեպի օրն անցկացված լսումների կազմակերպիչը, անվտանգության և պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը պնդում է, չեն կարող աչք փակել կատարվածի վրա։ Այնպեսի արտարոց դեպք է տեղ ունեցել ազգային ժողովի լսումների ժամանակ, երբ որ պատգամավորը գործադիրի, ասենք, քնչական կոմիտեի նախագահ այնպեսի թեմանարով են առնչվել մեկ մյուսի նկատմամբ, որը չի կարա քննության առարկա չլինի։ Եվ կարծում եմ, որ ներքին մեր լսման առանցքային հարցերից մեկը լինելու է դա։ Փաշինյանը մինչ օրս որևէ կերպ չի անդրադարձել աղմուկ բարձրացրած այս միջադեպին ու պարզ չէ, ինչ դիրքորոշում ունի այս հարցում։ Համենայն դեպս Քյարամյանը շարունակում է պաշտոնավարել, թե ինչ կլինի հետո, այլ հարց է։ Քյարամյանն իր հնարավոր պաշտոնանկության մասին հարցերից զարմացած անպատասխան թողեց դրանք։ Մասուր տվեք գնամ։ Հրաժարական ներկայացնել։ Ինչու՞։ Որտե՞ղ որոշ կապականներ այնուամենայնիվ պնդում են, որ դուք չեք կարող պաշտոնավարել։